Առաջին բանակային կորպուսի ողջ անձնակազմը շնորհավորում եմ կազմավորման 18-րդ տարեդարձի արդիվ։ Գորիսում հանդիսավորությամբ նշվեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության բանակային առաջին կորպուսի հիմնադրման 18-րդ տարեդարձը։ Կենտրոնական հրապարակում բանակային կորպուսի սպառազինությունն է ներկայացված։ Տոնական հանդիսությանը ներկա էր նաև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Շնորհավորելով ներկաներին, նախարարն ընդգծել է, որ Արցախյան գոյապայքարում ուրույն տեղ են ունեցել սյունեցիները։ Անկասկած ամենամեծ ծանրաբեռնվածությունը ընկած է եղել Արցախի եւ նաեւ Հայաստանի Հանրապետության սահմանամերձ բնակավայրերի վրա եւ դրա ուրույն տեղը եւ ուրույն դերակատարությունը ունեցել է Սյունյաց աշխարհի շարժումը, Սյունյաց աշխարհում ձևավորված կամավորական ջոկատների ներգործությունը, որոնց հենքի վրա էլ ձևավորվել է հայկական բանակը։ Հարգելի հայրենակիցներ, հարգելի սյունեցիներ, գորեսցիներ, այս տոնը մեր ժողովրդի տոնն է, որովհետեւ այսօրվա մեր բանակը օրս տորե կատարելագործվելով ձեր հետ միասին պատրաստ է ցանկացած ժամանակ վերածվելու համաժողովրդային բանակի, որտեղ ժողովրդի հետ միասին են ապահովում երկրի անվտանգությունը։ Սեյրան Օհանյանն իր խոսքում նշել է, որ բանակային զորամիավորումը բարձր դիրքերում է, մարտական պատրաստության բարձր ցուցանիշներ են արձանագրվում։ Անկասկած առաջին բանակային զորամիավորումը այսօր էլ օրս տորե կատարելագործվում է եւ առօրյա մարտական պատրաստության ընթացքը, մարտական պատրաստականության բոլոր միջոցառումները եւ նաեւ հանկարծակի ստուգումները եւ Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից պլանավորված գլխավոր ռազմական տեսչության ստուգումները ցույց են տալիս, որ բանակային զորամիավորումը բարձր դիրքերում է եւ օրս տորե զարգացնում է թե անհատի մարտական վարպետությունը, նրանց գիտելիքները, նրանց հմտություններն ու ունակությունները, թե ստորաբաժանումների ներդաշնակվածության, դաշտային վարժվածության աստիճանը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության բանակային առաջին կորպուսի հրամանատար գնդապետ Տիգրան Փարվանյանը ներկայացրել է կորպուսի անցած մարտական ուղին, նշել, որ այսօր ունակ են կատարելու ցանկացած առաջադրանք։ Մեր բանակը կայացավ առաջին հերթին շնորհիվ հայ ժողովրդի մեծագույն զորությունների, մեր մայրերյան սպառ համբերության, նրանց զավակների, մեր ընկերների, եղբայրների կյանքի, արյան քաջությունների գնով եւ վերջապես զինված ուժերի բոլոր հրամատարների, զինվորների վճռական կամքի եւ մեծ հայրենության գնով։ Հայկական նորական բանակը փառք ու պատվով դուրս եկավ դաժան փորձությունից, իր կենսագրության առաջին էջերը պսակեց երևելի հաղթանակներով եւ ապացուցեց, որ արժանի է տարածաշրջանի ամենամարտունակ բանակը կոչվելու։ Պաշտպանության նախարարության բանակային առաջին կորպուսի հիմնադրման 18-րդ տարեդարձը շնորհավորել է նաև Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանը, հավաստիացել, որ մարզային իշխանություններն անելու են ամեն ինչ, որպեսզի պաշտպանության նախարարության հետ համատեղ կյանքի կոչվեն միջնաժամկետ եւ երկարաժամկետ բոլոր ծրագրերը։ Պատմության ողջ ընթացքում Սյունեցին եղել է հայրենիքի նվիրյալ, հար եղած դեպքում զենք է բռնել, իսկ քաղաքշրջանում շնացրել իր բնորանը ու նպաստել պետության հզորացմանը։ Սյունեցին այս սկզբունքի չի շեղվել նաև անկախության տարիներին ու հատկապես Արցախյան պատերազմի ընթացքում։ Մեր պետականության երաշխավորը բանակի աջակիցն ենք նաև այսօր և բնական է, որ բանակային առաջին կորպուսի թույլ տվեք ասել ծննդյան օրը նշում ենք հպարտությամբ։ Զորահանդեսի ընթացքում պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը շնորհակալություն հայտնեց կորպուսի հիմնադրման գործում մեծ ավանդ ունեցող բոլոր հրամանատարներին և զինվորներին։ Նախարարի հրամանով մի շարք զինծառայողներ արժանացան գերատեսչական պարգևների։ Կորպուսի հրամանատարին հանձնեց հրամանատարական շտանդարտ։ Զորահանդեսն ավարտվեց հետախուզական ջոկատի ցուցադրական ելույթներով։